Ողջունում եմ ձեզ, սիրելիներս, Աստված օրհնի ձեզ։ Շնորհավորում եմ Սուրբ Ծնունդը, Տիրոջ ծննդյան տոնը, ծննդյան օրը մեր կյանքերի մեջ, որ ծնվեց, եկավ այս աշխարհ Փառք Հիսուսին։ Շնորհավորում եմ նոր տարին, թող օրհնված լինի, ու հրճակում եմ 118 Սաղմոսից առաջի և վերջի խոսքերը, որ գոհանանք Տիրոջից, որ բարի է և հավիտյանա նրա ողորմությունը։ Գիտեք, սիրելներս, այնքան հզոր հայտնություն ստացա, երբ որ այս վերջերս նորից կարդում էի այդ խոսքը, գոհանանք Աստծուց ոչ թե նրա համար, որ շատ բան արե մեր կյանքում, ոչ թե որ մեզ օրհնելա, ոչ թե որ մեզ հանելա խավարից, իհարկե այդ ամեն ինչի համար Փառք Աստծուն գոհանանք, օրհնենք և այլն, երկրպագենք նրան, բայց լնայեք, ուշադրություն դարձրեք սիրելիներս, գոհանանք Աստծուց ինչի համար, որ բարի է, գոհանանք Աստծուց, որ նա բարի է, գոհանանք Աստծուց, որ ունենք մի Աստված, որ բարի է, որ ունենք մի առաջնորդ, որ բարի է, ու հավիտյանը իրա ողորմությունը, այլապես սիրելիներս, եթե մեր Աստված արդար լիներ միայն և բարի չլիներ, արդար լիներ միայն և ողորմած չլիներ, այո նա բարի է, այո նա ողորմած է, այո նա արդար էլ ու մեկը մյուսին չի խանգարում, բայց պատկերացնում եք, մեր Աստված մենակ արդար լիներ, բարի ու ողորմած չլիներ, դուք պատկերացնում եք, մենք ուր կլինեինք, մենք որտեղ կլինեինք, դրա համար ողորմած է մեր Աստված ու բարի է մեր Աստված, դրա համար Փառք տանք իրան, գոհանանք իրանից, ու գիտեք 118 Սաղմոսը ամբողջությամբ հրճակում եմ քո կյանքում, այնտեղ ասում է չեմ մեռնի, Տիրոջ Փառքը կպատմեմ, այնտեղ ասում է, եթե Աստված իմ հետ է, ինչ կարա մարդը անի ինձ, հուսանք Աստծուն, ոչ թե մարդկանց, հուսանք Աստծուն, ոչ թե ղեկավարներին, ու հետաքրքիր մի հատ այդտեղ հայտնություն ստացա, գիտեք հետաքրքիր ոնա, որ ասում է գոհացեք Աստծուց, որ նա բարի է, նաև բոլորը երազում են ունենան բարի ղեկավար, ներող ղեկավար, ողորմած ղեկավար, առաջնորդ, տնորեն, չգիտեմ, չէ, հենց միած սխալ են անում շատ տնորեններ, չոր կոպիտ կամ ղեկավարներ, չոր կոպիտ կարող է այդ ամեն ինչին լուծում տան, բայց գոհանանք Աստծուց, որ մեր ղեկավարը, մեր առաջնորդը, մեր Տեր Հիսուս Քրիստոսը, մեր Փրկիչը, մեր Աստված բարի է ու ողորմած է, ու իր ողորմությունը հավիտյանը չի կտրում, այսինքն չի կտրում, միշտ, միշտ կա էդի, միշտ բարի է, միշտ ողորմած է, իհարկե միշտ նաև արդար է, Աստված օրհնի ձեզ, շնորհավորում եմ ձեր նոր տարին, շնորհավորում եմ ձեր, որ պետքա տոնենք որոշների մոտ, արդեն անցել է Սուրբ Ծնունդը, Հիսուս Քրիստոսի ծնունդը տոնենք, Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, ու անպայման նոր տարին կապեք Հիսուսի ծնունդի հետ, ոչ թե տարին փոխվելու հետ, այլ Հիսուս Քրիստոսի ծնունդի հետ, որովհետև Հիսուս Քրիստոսը ծնվեց և մեզ համար եղավ նոր կյանք, նոր տարի, նոր ընթաց, նոր ճանապարհներ, սիրում եմ, օրհնում եմ ձեզ, շնորհավորում եմ, կներեք, որ մեքենայի մեջից սենց հարմարեցրեցի, խոսեցի, սենց առաջնորդվեցի ու ասի մի անգամից կիսվեմ, 118 Սաղմոսը ամբողջությամբ քո տան վրա եմ հրճակում, քո ընտանիքի վրա, ու հանձինս, որ առաջի ու վերջի խոսքերը ասում է, բարի է Աստված, գոհանանք իրան, որ բարի է, այ դրա համար գոհանանք, Փառք Հիսուս, լիքը պատճառներ ունեն գոհանալու, այնքան բաներ արե մեր կյանքում, բայց առաջնայինը գոհանանք Աստծուց, որ ինքը բարի է, օրհնում եմ քեզ, հայտնություն ստացի, շարժվի առաջ, սիրում եմ ձեզ, իմ հետևորդներ, ինչ ճանաչող չճանաչողներ, սիրում եմ ձեզ, չգիտեմ, ում էլ շատ, չգիտեմ, հոգնացնում եմ կամ ինչ, չգիտեմ, Աստվածաշնչյան խոսքեր տեղադրելով, Աստվածաշնչյան հայտություններ գցելով, կարող է ինչ-որ մեկին ներվայնացնում եմ, ինչ-որ մեկին դուր եմ գալ, ինչ-որ մեկին օրհնվում է այդ ամեն ինչով, ինչ-որ մեկը ներվայնանում, ջղայնանում է, բոլորիդ էլ սիրում եմ, նորմալ փուլ է, մեկի դուրը գալս է, մեկի դուրը չի գալ, մեկի գույն է դուրը գալի, մեկի անգույնը, մեկ ասում է, ինչ է սևի վրա սպիտակով գրում կամ սպիտակի վրա սևով, այ մարդ ասում խոսքը վերցրեք էլի, հոգին վերցրեք էլի, հոգին, խոսքի հոգին, խոսքի կարևորությունը, թե ինչ է ուզում Աստված մեզ փոխանց իր խոսքով, սիրում եմ ձեզ, օրհնում եմ ձեզ, լավ տարի, օրհնված տարի, գալիք տարին,
Թող Հիսուս Քրիստոսով սկսի ու Հիսուս Քրիստոսով գնա մինչև վեր։ Պաչում եմ ձեզ, սիրում եմ ձեզ, ժողովուրդ ջան, մխիթարվեք Սուրբ Հոգով, Աստծով, դեր առջևում շատ բաներ կանելու, մեր ազգին օրհնություն լինելու համար, մեր ազգին դժվարություններից, անեծքներից հանելու համար, պետք է հավատացյալ ժողովուրդ համուր բռնվի Աստծուց ու հավատարիմ ձևի մեղքից հեռու ապրի ու օրինակ լինի իր ամբողջ ազգի համար ու աշխարհի համար, ինչի ոչ։ Օրհնում եմ ձեզ, շնորհավոր եմ։